Ընկեք ողջունենք Թամար Օմասյանին։ Մարդով իր գործունեությամբ այդ մտավորական կոչվողներին ասել է, որ դուք այդպիսին չեք։ Մարդով այնքան համեստ է, որ ավելի շատ խոսում է գործի մասին, քան թե իր ու իր առածների մասին։ Ողջունենք Թամար Օվանիսյան։ Շնորհակալ եմ, ժողովուրդ, բարի երեկո։ Նախ առաջինը ուզում եմ ասել, քիչ առաջ ինձնից առաջ, որ խոսում էր Շահենը, ուզում եմ հավաստիացնել, որ տեղյակ եմ եղել իր և Արթուր Սարգսյանի խոսակցություններից, ծրագրերից, և անցյալ տարի հենց նույն այս օրը, մարտի 16-ին, պիտի տեղի ունենար հանրահավաք այստեղ, Ազատության հրապարակում, և որի համար նախապես մենք պիտի հանդիպեինք ես, Արթուրը և Շահենը ամսի 14-ին, և ամսի 14-ին այն զանգ տվեց, ասեց, լավ չեմ զգում, ասեց, դու գնա Շահենի հետ հանդիպի, մի խոսքով, և Շահենը այս տղան, այդ նույն օրը, ամսի 16-ի օրը, և երբ այդ սոսկալի լուրը առանք նրա մահվան, ես հիշում եմ, թե ինչ տեղի ունեցավ ես հրապարակում, սոսկալի անձրև էր գալիս, և ինչ երդ կազմակերպեցին, և այդ բոլորը իհարկե, ի հավաստումն այն խոսքերի, որ քիչ առաջ ասում էր այստեղ Շահենը, ինձ հաճելի պարտականություն է իմ վրա դրված, որ ես կարդամ հաց բերող Արթուր Սարգսյանի հիշատակին Ժիրայր Սեֆիլյանի և Վարուժան Ավետիսյանի ուղերձը. Հայոց աշխարհում ապագայով հղի նախագով վիշապական վիճակ էր։ Հայկազուն սասնածուր Արթուր Սարգսյանը երբ իմացավ, որ մյուս սասնածրերը խոցել են վիշապին ու կռվում են նրա հետ, հասկացավ, որ ժամանակն է։ Ներհուն իմաստությամբ նա գիտեր, որ ինչպես վերևում է, այնպես էլ ներքևում է, հոգով ու մտքով գնաց հայկի համաստեղ կոչվում, հաղորդություն ստացավ, ապա որոշեց իր անելիքը, հայկյան նետի նման ճեղքեց, անցավ վիշապի շղթան, հաց բերեց սասնածրերին ու միացավ նրանց, վիշապի որովայնը պատրելու և նոր կյանքի սկիզբ դնելու համար այս ճեղքում նրան հրաժեշտ։ Մեկը պետք է լիներ, որ իր կյանքն ու գլուխը դներ վիշապաքաղության կարիքն ու անհրաժեշտությունը հաստատելու համար։ Այդ մեկը հաց բերող Արթուր Սարգսյանը եղավ, ժողովուրդը գնահատեց նրա զոհաբերությունն ու անփոխարինելի ավանդը և համարեց, որ նա ամբողջովին ի կատար է ածել իր առաքելությունը։ Մինչդեռ հայկից հաղորդություն ստացած հաց բերողի համար կյանքն ու գործը չափվում ու որոշվում էին արդեն ըստ անհունի և հավերժի, և Արթուրն անցավ երկնային կյանքի սահմանն ու գնաց դեպի անհունը, դեպի հավերժը։ Ժիրայր Սեֆիլյան, Վարուժան Ավետիսյան, սասնածրեր խմբավորման անունից։ Երբեմն մտածում եմ, այսպես, բնա ոչ հերոսական արտաքին ունեցող տղա, մաքրամաքուր գյուրեղի աչուկներով, ինչ ուժեր իրենից ներկայացնում, ինչ ոգեղեն ուժեր, որ այդպես սարսափում էին նրանից իշխանությունները։ Այո, նա Դամոկլյան սրի պես կախվեց էս իշխանությունների գլխին, որովհետև ազնիվ էր և գիտեր ինչ էր անում, և իշխանությունները շատ լավ գիտակցում էին, որ նրան կանգնեցնել, կասեցնել հնարավոր չի լինի։ Ասում էր, ես ձախ ոտնամանիս մեջ միշտ 20 դրամանոց եմ պահում, որ փողը ինձ չի իշխի, ես փողին իշխեմ։
ասում էր, ես ամեն առավոտ գնում էի տանս կողքի փուրը, մի հացի փող էի տալիս ու կեսը վերցնում, մյուս կեսը թողնում նրան, ով հացի կարոտ կլինի։ Ասում էր, ես ոնց հանգիստ ապրեմ, երբ ընկերներս Եռաբլուրում պարկած են, իսկ նրանց ազատագրած փողերը վաճառքի են հանել։ Ասում էր, Ռուսաստանի դեսպանատան առջև ցույց պիտի անեմ ու պահանջեմ, որ ներողություն խնդրի ինձնից։ 100-ից ավել մատաղ կյանքեր զոհելու և թշնամու զենք վաճառելու համար։ Ասում էր, կգան ինձ հետ, լավ, չեն գա, մենակ կանեմ։ Ասում էր, ապրիլի 2-ին երթ եմ անելու Եռաբլուր, ինչ խղճով են գնալու ընտրությունների, երբ այդքան կյանք են մատաղարել, ընդամենը մի տարի առաջ։ Ասում էր, ընտրություններ են էլ այդ օրը չի լինելու, թույլ չեմ տա։ Ասում էր, ձախ ձեռքիս մատն է մատը կորցրի, ազատամարտիկներին հաց տանելիս հրազնային վնասվածքից, մատն է մատս չկա, բայց մի հրաշք աղջիկ ունեմ, ես իրա ցավը տանեմ։ Ասում էր, մարտի 6-ին, որ բաց չթողնեին, մարտի 8-ին ջրադուլ էի անելու, ետ կանգնել սկսած գործից, չկա նման բան։ Ասում էր, էլ չի ասում, լրեցրին։ Մոտեցա լուսավոր ճակատը համբուրեմ, դեռ տաք էր, դեռ լսում էր։ Ականջին ասեցի, ես էլ մնացել, ես էլ արեցիր, տեսնենք ով ոտքի կկանգնի, ու պատասխանդ լսեցի, ես ոչ մեկից, ոչ ինչ չեմ սպասում, ես մենակ կանեմ, անձրև լինի թե ձյուն, ինձ ոչ ինչ չի խանգարի։ Մանուկ էիր, թե 33-ամյա այն երիտասարդը, որ կատարյալի ճանապարհը բռնեց ու աստվածացավ, չկաս, գուցե չես էլ եղել, գուցե լեգենդ էր սահած բերողի մասին, ու երբ չի լինի ոչինչ, կլինի մի երկիրնայիրի, մի սասնածու ռեպոս, մի հաց բերող լեգենդ։ Եվ եթե մարդկանց մոլորակ ամբողջովին մի հերեկունդ դառնա, բայց գետ մեկը մնացած լինի, որ հիշողությունը կորցրած չլինի, կհիշի, որ եղել է մի երկիր նայրի, մի սասնացու ռեպոս, մի հաց բերող լեգենդ։